Ինչու մարդիկ չեն աղոթեր։ Ինչպես հաղթահարել չաղոթելու պատճառները։ Շատ կարևոր նյութ է սիրելիներ, կողջունեմ բոլորիդ, Աստված օրհնե ձեզի, անպայման տարածեցեք։ Այսօր շատերը չեն աղոթեր, շատ պատճառներով։ Ինչու մարդիկ չեն աղոթեր, ինչպես հաղթահարել չաղոթելու պատճառները։ Շատ կարևոր է, շատ կարևոր է։ Սկսելու համար կուզեմ ասել, որ աղոթքը երբեք եւ երբեք գրոնական ոչ մեկ օրենք չէ, որ մենք պետք է անենք։ Աղոթքը երկխոսություն է Աստծո հետ։ Քու եւ Աստծո մեջ խոսակցություն, քու եւ երկնավոր Հորդ հետ խոսակցություն է։ Ոչ մեկ ցևով գրոնական ոչ օրենք է, ոչ բան մնե, գիտար ասանք, որ պետք է աղոթեմ, որ խիղճս հանգստանա, չէ։ Դու ամուսինիդ կամ գնոջդ կամ զավակիդ հետ կամ սիրած մտերիմ ընկերիդ հետ չես խոսիր, քանի որ ինքը մտերիմ ընկերդ է։ Ոչ, որովհետև դու իրեն գսիրես, որովհետև ինքը քո մտերիմը դե դու հետ գուզես ժամանակ անցնել։ Ադորամար նույնը աղոթքն է, Աստծո հետ մենք ժամանակ կանցնենք աղոթքի մեջ։ Ինչու մարդիկ չեն աղոթեր։ Դարբեր պատճառներ պիտի ասեմ, 10 պատճառներ, ինչու մարդիկ չեն աղոթեր, եւ պիտի կաչալերեմ ցեզի, որ այդ պատճառները հաղթահարեք։ Բայց միշտ հիշեցեք, ինչ որ բանը, որ մենք պետք է հաղթահարենք, ոչ մեր ուժով, ոչ մեր կարողությունով, բայց մեր Տիրոջ հոգիի օգնությունով մենք կրնանք հաղթահարել այն ամեն ինչը, որ պետք է հաղթահարենք։ Աստված մեր օգնականն է, եւ եթե Աստված մեր օգնականն է, անպայման ուրեմն հարցերը լուծում ունին։ Առաջին պատճառը ինչու մարդիկ չեն աղոթեր, ժամանակ չունենալու պատճառով։ Շատ մարդիկ չեն աղոթեր, որովհետև ժամանակ չունին։ Հիմա շատ մարդիկ գսեն ժամանակ չունինք, բայց իրենք ունին։ Շատ մարդիկ իրական շատ նեղ է իրենց ժամանակը, օքեյ, նորեն շատ լավ։ Բայց այսօրվա իմ քաչալերանքս քեզի հետևյալն է։ Հիսուս կսե, այն ինչին մեջ, որ քիչին մեջ հավատարիմ գլաս, քեզի շատը կդրվի։ Սիրելիներ, այս հարցին լուծումը ամենագրնամսել աղվոր լուծումներն մեկը հետևյալն է։ Քիչ ժամանակ ունիս, քիչիդ մեջ հավատարիմ եղիր։ Քիչ առաջ ինչպես որ ասի, աղոթքը գրոնական ոչ մեկ բան չէ, որ պետք է 3 ժամ աղոթեմ, պետք է 1 ժամ աղոթեմ, պետք է 5 ժամ աղոթեմ։ Հա, ինչ աղվոր է որ 3 ժամ աղոթես։ Ատկե աղվոր բան չի գա, աղոթե, բայց եթե այսօր հնարավորությունը չունեցար, մեկ չի գա գրոնական ցևով մտածելու։ Գրնալ 10 վայրկյան ունիս, հայաստանյան լեզվով 10 րոպե, 10 րոպե աղոթե, բայց աղոթե։ Այսօր մենք հարցի մարջև ենք, որ մարդիկ գուզեն նույնանման բաներ անել ուրիշին պես։ Գտեսնեն հաճող զարայող, օծված զարայող, քանի ժամ գաղոթես, օրը 5 ժամ գաղոթեմ, ես պետք է 5 ժամ աղոթեմ, ինչու, որովհետեւ հաճողը լամ, որովհետեւ ես ալ օծված լամ, որովհետեւ ես Աստծո մոտ լամ։ Սիրելիներ, ինչ է մեր շարժարիտները այսօր, ինչ է մեր սրդի թիրքը, եւ մենք ինչու ուզենք աղոթել։ Ասի գրոնավորությունը ինչ որ հիմա ասի, աս օրինակը։ Ասանք բան չի գա սիրելիս, Աստված սրդերո Աստված է։ Այսօր ես գրնալալ 5 րոպե աղոթեմ, միան 5 վայրկյան։ Գրնալալ օրը 3 ժամ։ Հարցը քանի ժամ աղոթքին աղոթեցիր չէ, հարցը ինչու գաղոթես կոր։ Ինչ է քու սրդիդ մեջ աղոթելու քու պատճառդ։ Քանի որ դու գսիրես քու երկնավոր Աստծո, քու երկնավոր Հորը, ադոր համար պետք է աղոթես։ Քանի որ դու գիտես, որ իրեն պետք ունիս, քանի որ դու գարիք ունիս, որ խոսիս քու Աստծո հետ եւ ինքը խոսի քու հետ։ Ժամանակ չունիս, քիչիդ մեջ հավատարիմ եղիր, շատը կդրվի քեզի։ Երկրորդ պատճառը ինչու մարդիկ չեն աղոթեր, գասկածին իրենց աղոթքի արդյունավետությունն։ Գասկած ունին թե իրենց աղոթքը արդյունավետ է։ Շատ կարևոր է ասի։ Ինչու մարդիկ չեն աղոթեր, որովհետև կգասկածին իրենց աղոթքի արդյունավետությունն։ Սիրելիներ, մեր աղոթքը զորություն ունի։ Գշեշտեմ, Հիսուս Քրիստոսին ընդունելով մենք կդառնանք արդարներ գսե Աստվածաշունչը։ Եվ գսե արդարին աղոթքը աստեցություն ունի։ Ադոնամար։ Շատ մարդիկ չեն աղոթեր, որովհետև իրենք կգասկածին իրենց աղոթքեն։ Կգասկածին, որ իրենց աղոթքը արդյունավետ է։ Կարևոր նշաններն մեկը, թե ինչու մարդիկ կգասկածին իրենց աղոթքի արդյունավետությունն,
Առաջին բաներն որ միտքս կուկա հետևյալն է, որովհետև իրենք Աստծո խոսքի համաձայն չեն գիտեր, թե իրենց աղոթքը որչափ արդյունավետ է։ Ադոր համար կգասկածին, որ իրենց աղոթքը արդյունավետ է։ Տուն ուրդեն գիտնաս, որ քու աղոթքդ արդյունավետ է։ Տուն ուրդեն գիտնաս, որ քու խոսքերդ դեր կհասնին, վստահելով Աստծո խոսքին։ Ինչ կսե Աստված իր խոսքին մեջ։ Շատ բաներ կսե։ Բաները մեկը ինչ է, կսե գանչե ինձի, եւ ես քեզի պատասխան պիտի դամ։ Եվ պիտի պատմեմ բաները, որ դու դեռ չես գիտեր։ Գանչե ինձի, աղոթ կրե, եւ ես քեզի պատասխան պիտի դամ։ Այդ մարդիկ, որ կգասկածին իրենց աղոթքի արդյունավետությունն, այդ մարդիկ բագասը ունին Աստծո խոսքին հիմքին, Աստծո խոսքի հիմքին, որովհետեւ շատ մարդիկ կքաչալերվին քարոզները, ուրիշները, ծառայողները, բայց երբ որ դու անցամ Աստծո խոսքին հետ հարաբերություն ունիս, Աստծո խոսքը դարձուցել ես քո կյանքի հիմքը, թե ինչու ես գաղութեմ որ եւ իմ աղոթքս ինչ արդյունք ունի։ Գնայիմ Աստված ինչ կսե իր խոսքին մեջ, ադիգա կդարձնեմ իմ հիմքը եւ հավատալով Աստծո խոսքին գաղութեմ։ Սիրելիներ, ասի շատ կարեւոր լուծում է ձեզի համար։ Եվ ուրիշ արագ լուծում մտամ այդ մարդիկ, որ կգասկածիկ ծեր աղոթներն, աղոթեցեք։ Բարձավես աղոթեցեք, սկսեցեք աղոթել եւ կտեսնեք ինչպես կզարգանա աղոթքի կյանքը եւ վստահությունը ծեր կյանքերուն մեջ։ Այսինքն աղոթելով ծեր գասկածները կսկսին բացիլ։ Երրորդ կետը, ինչու մարդիկ չեն աղոթեր, շեղումներու պատճառով, անգլերենով distractions, շեղումներ, ինչ շեղումներ, ովևէ մեկ շեղումներ, կյանքի մեջ շեղումներ, մեղքի այդ ժամանակը որ դու կանցնես, ինչպես կանցնես, ընկերներուդ կողմեն, քորձ ընկերներուդ կողմեն, գախվածություններ, մեղքեր, դարբեր շեղումներ։ Շեղումներու պատճառով մարդիկ չեն աղոթեր։ Դու մեկ օր ունիս չէ, 24 ժամ, եւ այդ օրվա մեջ պետք է դու դասավորված ապրիս։ Շեղումները միշտ դասավորումները գխանգարեն։ Դու բամը դասավորել էիր, բայց ուրիշ բամ մի եկավ շեղեց ադիգա, կամ ուրիշ մեկը եկավ շեղեց ադիգա։ Հիմա ես նստել եմ ոս, ցեզի հետ կխոսիմ, ծրագրերում այս ժամը որ ցեզի հետ խոսիմ, նկարվիմ։ Հանգարց գրնա օրինակ մեկը կալ եւ իմ որոշված ժամեն շեղել ինձի։ Ադիգա շեղում է, չէ՞։ Բայց դու ինչ պիտնես։ Պիտի վերցնես քո պատասխանատվության դակ եւ չի ցկես որ շեղումները քեզի շեղեն։ Գրնալ փորձեն շեղել քեզի, բայց դու չի շեղվիս։ Ադորամար շեղումներուն սահմաններ տիր, քու ինտերակցիաները, քու հարաբերությունները, քու ժամերը դասավոր է։ Միցկերպամը շեղե եւ շեղումներուն յետև ամենա մեծ թերը խաղցողը անորեն սատանան է։ Սատանան շեղումներ գուզեպերել, որբեսի մենք չաղոթենք։ Եղած է դա, չէ՞ գորոշես աղոթել, հանգարց միտքդ բամ կուկա, հա գսես ասիեն եմ հետո։ Հետո հանգարց ուրիշ բամ միտքդ կուկա։ Ադալան եմ հետո, իրգուն գլա գողնիս, գսես վաղը։ Սատանան լուր, նուրբ ծևով շատ ժամանակ, ոչ միշտ, բայց շատ ժամանակ այս պատմություններուն յետև, այս դված օրինակներուս յետև սատանան գա։ Վստահ գսեմ ցեզի։ Չորրորդը, ինչու մարդիկ չեն աղոթեր, նման է քիչ առաջվանին, բայց ավելի շեշտ, աղոթքի մասին գիտելիք չունենալու պատճառով մարդիկ չեն աղոթեր։ Գապված է մույս գետին հետը, որ մարդիկ կգասկածին իրենց արդյունավետությունն, աղոթքին արդյունավետությունն, ասիալ գետ մնե որ զատ թրած եմ, բայց ադոր օրինակով է, որ գիտելիք չունենալու պատճառով։ Հիմա Վերի դված օրինակ ինչ կդարբերվի ասիգա քիչ ավելի, որ մարդիկ, այդ մարդիկ, որ ընդհանրապես գիտելիք չունին աղոթքի մասին, ոչ թե արդյունք կփնտրեն որ ընդհանրապես գիտելիք չունին։ Կամ չեն աղոթեր, կամ իրգունը հայրմերնին գսեն գբարգին, բայց ոչ մեկ գիտելիք ունենալու պատճառով իրենք այդպես ալ իրենց աղոթքի կյանքը չի զարգանար։ Այդպես ալ դեր մը գահասնի իրենք չեն աղոթեր։
Ժամանակին ես նախքան փոխվիմ, Հիսուս Քրիստոսին ընդունիմ, նախքան գիտելիք ունենամ Աստվածաշունչի, հետ չէ աղոթեր։ Իրգունը հայրմերալ չէ եսեր։ Ինչու գիտելիք չունիմ, որ աղոթքը ինչու է եւ ինչ կրնա անել։ Հիմա իմ բարակաս քիչ ավելի է Աստծոյալ չէ ջանշնար, բայց նորեն գաբ ունի։ Գիտելիք չունիս, չես գիտեր, չես աներ։ Ձեր գիտելիքը զարգացուցեք Աստվածաշունչ գարտալով։ Աստվածաշունչի ցանկացած խոսք, պատմություն ցեզի սելիք ունի։ Կացեք սերդեցեք Եղիային պատմությունը, երբ որ ինքը աղոթեց, որբեսի անցրև չկա, հետո որ աղոթեց, որբեսի անցրև կա։ Մանրամասները նայեցեք ոնդեղը, հավատք դիտեցեք on, ինչ հավատք աղոթքի հանդեպ։ Վերջին դեղը բզդիկ ամպը, ապի չափ կրվեր է, ապի չափ ամպը դեսավ եւ ասավ ահավասիկ եկավ անցրևը։ Կացեք կարտացեք։ 5-րդ գեդը ինչու մարդիկ չեն աղոթեր։ Ես եւ գսեմ որ ցեզի ինչու մարդիկ չեն աղոթեր եւ ցեզի գոկտեմ որ ինչպես հաղթահարել այդ բաժարները։ 5-րդ գեդը ինչու մարդիկ չեն աղոթեր։ Չխոստվանված մեղքերու բաժարով։ Չխոստվանված մեղքերու բաժարով մարդիկ գսկսին չաղոթել։ Այո սիրելիներ, մեղքը չխոստվանված գսկսի հերացնել քեզի աղոթքեն, ուրիշ բարերով աստուծմե, որովհետև եւ որ դու Աստծո մոտ գլաս աղոթքի կյանք անպայման կունենաս։ Չի գրնար մեկը լսեցեք սիրելիներ, չի գրնար մեկը ասել Աստծո մոտ եմ եւ ինքը աղոթքի կյանք չունի։ Չի գրնար լալ։ Չի գրնար լալ, ասի գրոն չէ, օրենք չէ։ Դու չես գրնար մեկում այդ մոդը լալ եւ իրենը չի խոսիլ։ Չի գրնար լալ, անգարելի է։ Չես գրնար դու թուղթ մադիդի վրա մեկում այդ մոդը լալ։ Դու պիտի connection ունենաս, խոսակցություն ունենաս, գաբ ունենաս մեկում հետ։ Ադալ մոդը լալու համար միշտ։ Չխոստվանված մեղքերը սիրեներ գերացնեն ցեզի աղոթքեն։ Որովհետև մեղքը ճիշտ այդ արգելքն է ցեր եւ Աստծո մեջ։ Ադորամար Աստծո հետ թափանցիկ եղեք, Աստծո հետ անգերց եղեք, Աստված ամեն բան գտեսնե, ամեն բան գիտե։ Ադորամար ավելավ է դուք խոստվանիք, քան թե այդ մեղքը արգելքը լա, որբեսի ցեր աղոթքի կյանքեն թմրեցնե ցեզի եւ բաղեցնե ցեզի։ Չխոստվանված մեղք եթե ունիք, արագ վազեցեք սենյակ, խոստվանեցեք։ 6-րդը թիվային թմրություն։ Թիվային հարցագում, որ գուզե բերել թմրություն քու կյանքիդ մեջ, որբեսի չաղոթես։ Ցեզի 100% վստահեցնելով գսեմ, գարանտի հադուկ թիվային հարցագում գա հավատացյալներուն կյանքի մեջ, որ իրենք թմրին չաղոթելու համար։ Երբ որ թմրություն գլա արագ հագարակվիր, պետք է միշտ արթուն, զարթուն, գրագով, բադրաստ աղոթքի կյանք ունենաս։ Թմրությունը կփորձե դուրդ զարնել, արագ հրաժարվիր, արագ մերժե, ադիգա թշտամիեն է։ 7-րդ հիաստապություն։ Շատ մարդիկ չեն աղոթեր հիաստապության պատճառով։ Ինչ հիաստապություն, աղոթքի պատասխան չստանալու պատճառով կհիաստապվին։ Հիաստապություն ուրիշ բառերով նաև անհավատություն։ Մարդիկ կհիաստապվին եւ կգասկածին իրենց աղոթքը պատասխանվել են, ադորամար չեն աղոթեր։ Սիրելիներ, վստահեցեք Աստծո, գուզեի աղաղակել ասելով, վստահեցեք Աստծո։ Մարդիկ կրնան իրենց խոսքին հետևը չի գնալ, բայց Աստված իրեն խոսքին հետևը գեցող հավատարիմ Աստված է։ Մարդիկ կրնան թավաջանել, Աստված չի թավաջաներ։ Աստված հավատարիմ է։ Եթե ցեր աղոթները, եթե ասպարը շատ կարևոր է, եթե ցեր աղոթները Աստծո գամքի համաձայն է, անպայման պատասխանին սպասեցեք։ Եվ հավատքը այնպիսի բան է, որ դու ոչ թե կտեսնես հավատաս, այլ կհավատաս, որ տեսնես։ Հավատքով աղոթեցեք, Աստծո գամքի համաձայն աղոթեցեք, որտեղ գրված է. ինչ որ իմ գամքի համաձայն կխնդրեք, կդրվի ցեզի։ Աղոթքը բիտնեք, Աստծո գամքի համաձայն արեք։ Ուր է Աստծո գամքը? Աստվածաշունչին մեջ։ Աստվածաշունչին հագարակ աղոթներ ընեկն է, մի սպասեք այդ աղոթքին։ Ադի ցեզի ուրիշ տուրեր կփանա։ Աստվածաշունչին համաձայն աղոթ գրեք։ Ամեն։
Երբ որ աղոտ պիտնես քու բժշկության համար, համարցակ աղոտ կրե, հավատքով աղոտ կրե, Աստվածաշունչը գսե «Բիդի բժշկվիք Հիսուսի վերքերով, բժշկված եք, ուրեմն ընդունեցեք բժշկությունը»։ Հալելույա։ Ամեն։ Դիպրեշնի մեջ ես, զանապերնված ես, Հիսուս գսե եկեք ինձ եւ ես ձեզի հանգստություն մի դիդամ։ Ադորամար համարցակ աղոտ կրե, որ հանգստություն դա քեզի Աստված։ Համարցակ։ Հալելույա։ 8-րդ Ինչու մարդիկ չեն աղոթեր, մարմնի դգարություն։ Գրված է հոգին օժար է, բայց մարմինը դգար։ Մարմնի դգարություն դարբեր պատճառներ գրնալալ նման որ աշխատեցար իր գունը հոգներես։ Դարբեր պատճառներ մարմնի դգարության։ Սիրելիներ։ Եթե Աստված մեր հետն է գսե Բողոսը ով է մեզի հագարակ։ Մարմինը դգար է, հավատքով աղոթ կրե, որովհետեւ մարմինը զորանա, մարմինը բժշկվի, մարմինը թարմանա, կորձեն եկար։ Մարմինը բարգիլ գուզե։ Մեկ հատ հավատքով աղոթ կրե։ Տուն քեզի եկուր։ Քիչիտ մեջ հավատարիմ եղիր։ Հաղթահարե մարմնի դգարությունը, ոչ թե տուն, այլ Աստծո զորությունով։ Աստված մեր հետն է, հալելույա։ 9-րդ գեդը, ագանչներդ այնքան լայն բաց, կարևոր բան միտցեմ քեզի։ Ինչու մարդիկ չեն աղոթեր։ Հբարդության պատճառով։ Այո, ճիշտ լսեցիք։ Հբարդության պատճառով մարդիկ չեն աղոթեր։ Ինչու։ Որովհետև հբարդ մարդը ինքը կգարձե որ ուրիշին մեկ չունի։ Իսկ ինչու հբարդ մարդիկ չեն աղոթեր, որովհետև իրենք կգարձեն որ իրենք կրնան լուծել ամեն հարց։ Ինչ պետք ունին Աստծո։ Որովհետև աղոթելը խոնարհություն գուզե, որովհետև դու աղոթելով ասել գուզես որ ես քու գարիքը դունիմ, ես քու պետք ունիմ։ Իսկ հբարդ մարդը գսե ես մեկում պետք չունիմ։ Խոնարհվեցեք եւ գիտեք որ դուք Աստված չեք սիրելիներ, մենք Աստծո գարիք ունենք։ Մենք Աստծո պետք ունենք։ Ադորամար հբարդ մարդիկ չեն աղոթեր։ Մեզի պետք է խոնարհվել եւ հասկանալ որ մենք Աստված չենք, մենք Աստծո պետք ունենք։ Խոնարհվելով անպայման մարդ երբ որ կխոնարհվի ինքը աղոթ կնե։ Անպայման չիգա մարդ որ ինքը խոնարհվել են վերջ Աստծո առջև աղոթ չուներ։ Քանի որ դու հասկանաս որ դու պետք ունիս Աստծո հետ խոսելու։ Հալելույա։ 10-րդը եւ վերջինը։ Շատ մարդիկ չեն աղոթեր թերարժեքության պատճառով, թերարժեքության ըսկացումի պատճառով։ Թերարժեքություն ուրիշ բարերով անարժանություն, այսինքն ինքնին թերարժեք կսկան Աստծո հետ խոսելու, ինքնին անարժան կսկան Աստծո հետ խոսելու։ Սիրելիներ, մեծ սուտ է, խապված եք։ Աստված այնքան սիրեց այս աշխարհը, որ իր միածին որդին ղրգեց քեզի համար, որ եթե իրեն հավատաս չգործվիս, այլ հավիտենական կյանք ունենաս։ Գրված է, երբ որ մենք մեղքի մեջ էինք, Աստված մեզի սիրեց եւ իր միածին որդին ղրգեց։ Ոչ թե Աստված մեր մեղքերուն հետ համաձայնվեցավ, մեզի սիրեց եւ մեզի համար իր միածին որդին ղրգեց, որովհետեւ մեզի մեղքերն ազատե։ Երբ որ առաջին անգամ նավ ելավ եւ արած սուգերը ուրաշ կրավ, Պետրոսը մոտեցավ ասավ. «Քնակով ես վարտաբեդ, տուն չես գիտեր ես ով եմ։ Ուրիշ բարերով ես արժանի չեմ որ տուն քովս լաս, արժանի չեմ որ հետդ խոսիմ»։ Հիսուս իրեն ասավ. «Քալե, յետևես եկուր, ես քեզի մարդու որսոր պիտնեմ»։ Ինքը գարձեց թերարժեք է, ինքը անարժան սկաց ինքը, սիրելիս։ Աստված մեզի սիրեց, երբ որ մենք մեղքի մեջ ենք գրված է։ Ոչ թե մեր մեղքերը սիրեց, այլ մեզի սիրեց։ Ադորամար քեզի բան ասեմ։ Տուն չես կրնար ոչ մեկ բան մանել, որովհետեւ ավելցնես Աստծո սերը քեզի անտեպ։ Տուն չես կրնար ոչ մեկ ցևով ավելի լավ մարդը լալ, որ Աստված քեզի ավելի սիրե, որովհետեւ Աստված քեզի սիրեց, երբ որ տուն ամենավատ մարդն էիր, ամենակեշ մարդն էիր։ Աստված քեզի սիրեց։ Ադորամար Աստված քեզի կսիրե առանց պայմանի, ոչ թե որ տուն որչապ լավ ես, այլ քանի որ քեզի ինքը կսիրե։ Ադորամար մեղքեր ունիս, թերարժեք կսկաս, սխալներ ունիս, լսե ինձի։ Ամենաընդունված տեղն է Աստծո ներկայությունը քեզի համար։ Շատ
Սխալներ ունիս արագ վազե Հիսուսին, որովհետև մեկը չընդունիր քեզի, բայց Հիսուսը կընդունի։ Աչքերուդ նայելով կուզեմ քեզ իսել Հիսուսին գոմեն ընդունված ես վազե երկովը։ Ես սկիզբը եւ որ եկա Հիսուսին, մեղքերս շատ էր եւ գիտես բաներ գնեի ճուզելով, բայց գնեի, գիտես ինչ կար, լավ բամը, մեղքը կորզեի երթայի հետ սենյակ։ Գսեի այո, Հիսուս նորեն եկա, իմ մեղքերովս եւ իմ աղդերովս, բայց ուրիշ դեղը չունեմ քովդ եկա։ Բայց այսօր լավ լուր ունեմ, այդ մեղքերն ազատ եմ, Հիսուսը ազատեց ինձ։ Ադոր համար կարևոր չէ ներգատ ինչ վիճակի մեջ է կամ անցյալդ ինչ վիճակի մեջ էր։ Աբակային համար հույս կա քեզի սիրելիս։ Հիսուսին հետ ամուր բռնվիր եւ գքաչալերեմ աղոթքի կյանք ունեցիր։ Եվ շատ բան կփոխվի քո կյանքիդ մեջ։ Թող Աստված օրհնե ձեզի, գրնակ մեզի հետևիլ YouTube-ի մեջ, Instagram, Facebook, TikTok։ Անպայման հետևեցեք եւ դարաձեցեք։ Դուք չեք կնարեր վագայել, դարաձելու պատճառով ինչ վկայություններ կա։ Դարաձեցեք սիրելիներ, թող Աստված օրհնե ձեզի։ Ամեն։